Ես առաջ անգամ եմ մտնում այս կապով եթեր եւ նախ իհարկե բարձրաց բոլորիդ շնորհակալություն ովքեր որ միացել են քնդիր իհարկե շատ հրատապեր որը պահանջում է անպայման այս տարբերակով ներկայացնել ահազանգը եւ ահազանգի հիման վրա մեր այցելության արդյունքները, որ այսօր ունեցանք լորու մարզի մարզ գյուղում քաղաքացիների, բնակիչների հետ հանդիպումների արդյունքում, խոսքը վերաբերվում է օրեր առաջ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի, ավելի ճիշտ օգոստոսի 15-ին հրապարակված այս նյութի թեմային, որը վերնագրված է բռնություն ոստիկանության Թումանյանի բաժնի ծառայողների նկատմամբ եւ հարուցվել է քրեական գործ, 4-ից ձերբակալվել է։ Դուք կարող եք իհարկե քննչական կոմիտեի պաշտոնական կայքում այդ նյութը գտնել եւ նյութից պարզ է դառնում, որ այդ օրը, այսինքն ավելի ճիշտ օգոստոսի 14-ին ժամը 21:30-ի սահմաններում Ford Magnish-ի ավտոմեքենան հետապնդվել է ոստիկանության մեքենայի կողմից, վթարի է ենթարկվել եւ որի հետևանքով երկու անձ մահացել։ Բայց մենք ահազանգ ստացանք, որ ոստիկանության աշխատակիցների կողմից մարդ գյուղում քաղաքացիները բերման են ենթարկվում, հիմնականում դե բնականաբար տղամարդիկ բերման են ենթարկվում ոստիկանության բաժին եւ ենթարկվում են բռնությունների։ Եվ այն վկայությունները, որ մենք ստացանք քաղաքացիներից բռնությունների վերաբերյալ, ուղղակի դուրս է ընդհանրապես մարդկային որոշ պատկերացումից։ Նախ ասեմ, որ մինչ այժմ քրեական գործ չի հարուցված Ford Magnish-ի ավտոմեքենայի վթարի հետևանքով մահացած երկու քաղաքացիների մահվան փաստով։ Նույնիսկ եթե սովորական վթար է տեղի ունենում, որ հետևանքով դժվում են մարդիկ մարմնական վնասվածքներ ստանում կամ ծայրահեղ դեպքում մահանում, ապա անպայման քրեական գործ հարուցվում է մահվան հանգամանքները, փաստերը ճշտելուությամբ։ Իսկ այլ դեպքում վթարը տեղի ունեցել ոստիկանության կողմից Ford Magnish-ի մեքենայի հետապնդման արդյունքում։ Եվ քննչական կոմիտեի քննության առարկա պետք է դառնա անպայման, թե ինչքանով են համաչափ եղել ոստիկանության գործողությունները, որոնց հետևանքով թեկուզ փախուստի դիմաց քաղաքացիները ենթարկվել են վթարին, եւ արդյոք համաչափ են եղել այնքանով, որ տվյալ տարածքում հաշվի առնելով աշխարհագրական ռելիեֆը, տվյալ դեպքում, որը բավական վտանգավոր է սովորական երկրպագության համար, ինչքանով էր համաչափ, եւ արդյոք կարող է պետք է այն գործողությունները կատարել, որոնք կատարվել են ոստիկանության կողմից, որի հետևանքով մարդիկ մահացել են մեքենայի վթարի հետևանքով։ Սա ուղղությամբ ընդհանրապես քրեական գործ չկա հարուցված, որը պարտավոր է լինել, եւ առնվազն դա պետք է քրեական գործը հարուցված լիներ նույն քննչական կոմիտեի կողմից եւ փոխանցված լիներ հատուկ քննչական ծառայություն։ Բայց քննչական կոմիտեի իմ նշած նյութի մեջ միայն անդրադառնում է քաղաքացիների գործողությունների հետ կապված, որը վերաբերում է ոստիկանության աշխատակիցների նկատմամբ բռնություններին, որի մասին նշում են ոստիկանության մեքենաների այրելու եւ այլն հարցերին, իսկ այդ հարցերին, որոնց ուղղությամբ շատ ինտենսիվ, որոնց մասին ես կխոսեմ, քննություն իրականացում, իսկ ինչպիսի գործողություններ են իրականացնում ոստիկանության աշխատակիցները։ Մտնոլորտը գյուղում շատ
ծանրը, դա ընդհանուր ես կարող եմ ասել ահաբեկվածություն։ Մարդիկ վախենում են նույնիսկ որ ազատ խոսեն նույնիսկ քաղաքացիների հետ, ասենք անծանոթ մարդկանց հետ։ Իհարկե մենք դժվարությամբ կարողացանք խոսել, նույնիսկ դժողներից մեկը, որին ոստիկանության բաժնում ենթարկել էին ուղղակի շարունակական բռնությունների, և այդ բռնությունների պատկերը հետևյալն էր, որ մարդկանց ձեռքերը վերբարձրացրած, ոտքի կանգնած պահանջում էին կանգնել, և ուղղակի պարբերաբար բռնության ենթարկում, ծեցում, նվաստացնում, որ ուղեկցվում էր հարյուրանքներով, ուղեկցվել է հարյուրանքներով, այնուհետև քնչական գործողություն, և եթե իրենց դուր չի եկել մարդկանց բացատրությունը, ապա նույնիսկ վերադարձել են այդ բռնություններին։ Բերման ենթարկելու գործընթացը ամսի 15-ին, օգոստոսի 19-ին առավոտյան ժամը 6-7 սահմաններում ուղղակի մի քանի ավտոբուսներով, ոչ մեքենաներով, ոստիկանության մի ամբողջ խումբ, հատուկ ջոկատայիններ ամենայն հավանականությամբ կարմիր բերետավորներ լսվել են գյուղը, հերեն խուժել մարդկանց բնակարանները, առանց ներկայանալու, առանց հիմնավորելու, թե ինչ գործով, ինչ կարգավիճակով, նույնիսկ ներխուժել են ննջարանները, երբ որ այնտեղ մարդիկ քնած են եղել։ Ես չեմ խոսում երեխաների մասին, որոնց հետ կապած քիչ հետո էլ կանդրադառնան։ Պահում են ոստիկանության բաժնում, առավոտը ուրեմն 6-ին, 7-ին տանում են Թումանյանի բաժին, Ալավերդի քաղաք, և մինչև ասենք թե երեկոյան գիշեր առջից մինչև 12-ը, առանձին դեպքերում նաև 3-ը պահում են, այդ ընթացքում բռնություն ենթարկվում և բաց թողում։ Շատ ուշադրալի է, որ ոստիկանության աշխատակիցները բերման են ենթարկվում մարդկանց ենթադրության հիման վրա, ոչ թե հիմնավոր կասկածի հիման վրա, որ կարող են ականատես եղել կամ չգիտեմ։ Իսկ եթե վկաներ են, ապա բերման ենթարկելու նման գործողությունները ընդհանրապես անհասկանալի։ Չեմ խոսում իհարկե փաստաբանի ծառայությունից օգտվելու հնարավորության մասին, բայց առավել շատ վախեցած էին երեխաները, առավել շատ վախեցած են երեխաները, երբ որ մայրից մեկ ասավ մի քանի օր երեխաները, այսինքն 15-ից հետո այդ առավության, այդ ես դա անվանում եմ ապուրին ներխուժում մարդկանց բնակարանները, որը շատ ավելի նման է ահաբեկչական գործողության, երեխաները մի քանի օր հատ չեն ուտում, և վախեցած են այն աստիճան, որ արդեն նրանց մոտ ոստիկան հասկացողությունը, որը պետք է ընկալվեր որպես իրավունքի պաշտպանություն կամ կարգի պաշտպանություն, ապօրինությունը կանխող, արդեն խախլված է, և չգիտեմ թե քանի, ինչքան ջանքեր պետք է ոստիկանությունը գործադրի, որ առնվազն մարդ գյուղում բնակիչների մոտ այդ կորուսված վստահությունը իրավապահման նկատմամբ խարխլված վերականգնվի։ Չկա մեկը, որ տարվել է ոստիկանության բաժին և բռնության չի ենթարկված, ենթարկված չլինի։ Բռնության ենթարկվածները նույնիսկ մինչև հիմա այնքան սարսափի մեջ են, որ վախենում են նույնիսկ հայտարարություն տալ։ Ի դեպ, բերման ենթարկել են ոչ միայն մարդ գյուղի բնակիչներին, այլ նաև Աղնիձորից և Լորուտից, այսինքն այդ երեք գյուղերում են այդ ոստիկանական կալցու ապերացիան իրականացրել, բերման ենթարկելու, այդ զանգվածային բերման ենթարկելու գործընթացը, առանձին գնահատականներով, ուղղակի մարդկանց, մարդիկ շատերը կոնկրետիվ չգիտեն, խոսում են 30-ից մինչև 100 բերման ենթարկված քաղաքացիների մասին, ես ճշտություն եմ ներկայացնում, այդ թվերը դեռևս պետք է ճշտեն։ Ի դեպ, մենք ես չկարողացա ասպասեմ, որ մինչև այդ հարցը զրույցներ կամ տեղեկությունների, ձերբերված տեղեկությունների տեքստային տարբերակի կազմելը, ես չէի կարող սրա մասին չխոսեմ, որովհետև այս ուղերձը հիմնական ուղղում է
Ոստիկանության աշխատակիցներին դադարեցրեք ձեր ահաբեկչական գործողությունները քաղաքացիների նկատմամբ։ Եսա նաև ընդունեք հաղորդում պարոն գլխավոր դատախազ և հատկանշական ծառայության պետ հաղորդում հանցագործության մասին, ոստիկանության ապօրինի գործողությունների մասին հետո 5-ով։ Եթե քաղաքացիների կողմից հանցավոր գործողությունների համար շատ հրատապ և օպերացիի ճանաբրության քրեական գործ է կարությունում, ապա պետք է անհապաղ քրեական գործ հարուստի նաև ոստիկանության նման զանգվածային ապօրինությունների, բեռնությունների փաստի հիմքով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները անգինզ մաց գյուղի բնակիչների չպետք է հավաքված լինեն։ Նրանք պետք է պաշտպանված լինեն ապօրինություններից, հատկապես եթե այդ ապօրինությունները թույլ են տալիս իրավապահման մարմինների ներկայացուցիչները։ Տպավորությունը բավական ճնշող է։ Ես կարծում եմ, որ խոշտանգումների թեման կամ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի թեման պետք է դուրս գա օրակարգից։ Եվ դուք պատկերացրեք, որ այդ ոստիկանության աշխատակիցների նկատմամբ բռնության և մեքենայի հրդեհման այդ փաստերը տեղի ունեցել այն բանից հետո, երբ որ ծնողը տեսնում է, որ երեխան մահացել է արդեն ավտոմեքենայից։ Եվ այդ մեքենայից իր երեխայի մարմինն է հանում տեղափոխելու համար։ Եվ այդ ընթացքում ոստիկանության աշխատակիցները ինչպես են իրենց պահում։ Գիտեք, ասեմ, որ մինչ այժմ ոստիկանության որևէ բարձրացիչան պաշտոնյա, պետ կամ քնչականի պետ, չի բարեհաճել նույնիսկ ցավակցի մահացածների ընտանիքներին։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը մահացել է, նորից են կրկնում ոստիկանության իմ համոզմամբ անհամաչափ գործողությունների հետևում։ Եթե նույնիսկ այդ քաղաքացին կասկածվում է կամ մեղադրվում է ինչ-որ հանրապետական քրեան հետապնդել իրավունքի համար, բայց այնուամենայնիվ ոստիկանության գործողությունների հետևանքով են նրան մահացել։ Եվ ինչ եւ քիչ է դեռ քրեական ոչ չեն հարուցել մահվան փաստով երկու քաղաքացին, ավելին նույնիսկ չեն բարեհաճում իրենց ցավակցությունը հայտնել ընտանիքներին։ Մեկը 22 տարեկան երիտասարդ է, որը զինվորական ծառայությունից վերադարձել է եւ հիմա պետք է արդեն փոխադրվել է Վանաձորի պետական համալսարանում իրավագիտության 4-րդ կուրս։ Մյուս քաղաքացին մահացած 4 ամսապահ երեխաներ են թողել։ Բերման են ենթարկվել քաղաքացին, որոնք ընդհանրապես դեպքի վայրում չեն եղել։ Բնակիչներից մեկը նույնիսկ ասեց, որ երբ որ ոստիկանության աշխատակիցներ եկել էին իրենց տղայի հետևից, տղան տանը չի եղել։ Տեղի ոստիկանությունից զանգել են, թե բադե հորը բերել, որ ի պատասխան ոստիկանության ծառայողը տեղում ասել, բայց հորը ո՞նց կարող են որդու փոխարեն բերել։ Այս մասին, այս կամ նման մոտեցման մասին մենք շատ-շատ շուտ ենք լսել և դրա մասին ահազանգ է, եթե չէի կարծում, որ ոստիկանությունը վերականգնում է իր վաղուց դատապարտելի վարքագիծը։ Այս հրատապ հաղորդման մեջ ես հատուկ ուզում եմ անդրադառնալ երեխաների 3-4-5 տարեկան երեխաների այն հոգեբանական վիճակը, վախի վիճակը, ահաբեկված լինելու վիճակը, որը հետևանք եղել ոստիկանության այդ ապօրինի գործողություն ներխուժումների, դիմակավորված, կարծես թե թմրա բիզնեսի մի ամբողջ, գիտեմ, կազմակերպած հանցավոր խմբավորման են, հա, ուրեմն բացահայտում կամ այդ խմբի անդամներին են փորձում վերման ենթարկել։ Ես արվել այդ ամեն գործողությունները երեխաների ներկայությամբ և երեխաների ականատես են եղել։ Նույնիսկ հասել է նրան, որ հուղարկավորության օրն են փորձել ծանուցագիր ներկայացնել և ներկայացնել են ծանուցագիրը։ Դրանք և որոշականատեսների պնդմամբ ավելի շուտ եկել էին բերման ենթարկելու այդ հուղարկավորման արարողությանը մասնակիցներից մեկին, բայց որտեղ տեսել են նաև ձեռնաշղթաներ ձեռքերին, բայց
ընդամենը բավարարին ծանոթագիր հաղորդել, այսինքն այս մարդկային այդ ցավի հանդեպ բարարական հարգանքը նույնպես պատշաճ չի պահպանված։ Ներեն խուժել ննջարաս սենյակները, ես ասեցի մարդիկ քնած են երեք, առանց որևիցե հիմնավորման, առանց որևիցե, սա իրապես գործողություն, որոնք ընդհանրապես չեն տեղավորվում ոստիկանության իրավապահ մարմնի, ժողովրդավարական պետության իրավապահ մարմնի վարքատեսին ու մոտեցումին։ Այս հաղորդմամբ ես ահազանգում եմ և հայտնում եմ, որ ոստիկանության աշխատակիցները դադարեցնեն իրենց ապօրինի գործողությունները և ահաբեկումները քաղաքացիների, բոլոր քաղաքացիների ստեղության նկատմամբ։ Դրանք հանցավոր գործողություն են, բնակավայրերի, կոնկրետ մարդ բնակավայրի բնակիչները չպետք է վախեցած ապրեն Հայաստանի հանրապետությունը։ Հույս ունեմ, որ ականջալուր կլինեն և իհարկե մենք դեռևս մեր պահանջները գրավոր նաև կներկայացնենք, բայց այն մթնոլորտը և այն վիճակը, որ մենք այսօր ականջալուր ենք մարդում, դա անհամատեղելի է ընդհանրապես բնական վիճակին, մարդու վիճակին։ Ասեմ, որ մինչ հող եթերը իմ հետ կապես նաև Մարտիրյանի պաշտպանը, պարոն Թաթոյանը, և նաև պաշտպան ինստիտուտ անպայման միջոցներ ձեր կառնի, և ես առաջարկեցի, որ իրապես նաև համալիր հաստահավատ առաքելություն իրականացի, և խստորեն այս հարցը բարձրացրի իշխանության առջև, ոստիկանության բարեփոխումների փուլում գտնվող իրավապահ մարմնի ներկայացուցիչների նման վարքագիծ ամենևին չեն կարող բարենպաստ ազդեցություն ունենալ այդ բարեփոխումների նկատմամբ հանրային վստահության վրա, առնվազն գոնե մարդ աղնիձոր և լորուտ բնակավայրերի բնակիչների մոտ։ Եվ հիմա դուք պետք է գնաք և մարդկանց առնվազն ներողություն խնդրեք, քրեական գործեր հարուցեք, բռնություններ գործադրած։ Մարդուն ամբողջ շարունակաբար բռնության ենթարկվում ծեցելուց հետո նույնիսկ տեղափոխում են զուգարան, հա, որպեսզի նվաստացնեն նաև այդտեղ, կամ այդ վերման ենթարկած լինելու ընթացքում իբր իմիտացիա են ստեղծում, թե զանգելու են ծնողներին, այս ամրանցել են վերման ենթարկել, որպեսզի անհրաժեշտ կամ ցանկացալի ցուցմունքները փոխեն քաղաքացիներից, սա ապակի պարզապես գեստապոյական մոտեցումները, որ դրսևորվել են այս օրի ընթացքում, այս երկու օրի ընթացքում, 15-ի օգոստոսի 15-ի առավոտյան և նաև 16-ի օրը շարունակվել է, դադարեցրեք ապօրինի բռնությունների քաղաքացիների նկատմամբ և քրեական գործեր հարուցեք և ստեղծեք այն միջավայրը, որ մարդիկ ապօրինությունների վերաբերյալ բողոքներ, դիմումներ, վկայություններ տալու չվախենան։ Այս զանգվածային բռնությունների վերաբերյալ վկայությունների բացակայությունը հենց վկայում է, հիմնավորում է վախի մթնոլորտը, որը ստեղծվել է ոստիկանության ահաբեկչական գործողությունների հետևանքով։ Եթե նույնիսկ հաշի չեք առնում այն իրավիճակը, որը հանգեցրել է ոստիկանության աշխատակիցների նկատմամբ ոտնձգությունների քաղաքացիների կողմից, ապա ձեր գործողությունները, պարոնակ ոստիկաններ, քաղաքացիների նկատմամբ ընդհանրապես որևէ տրամաբանության ու մարդկանության և իրավունքի տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Այսքանը ես հույս ունեմ, որ լսում են նաև մարդցի բնակիչները և ես նրանց հետ հանդիպումների ընթացքում
ամեն երբ խրախուսել են, որպեսզի նրանք չվախենան եւ բացասայնին։ Մենք պատրաստ ենք իրավական բոլոր աջակցությունը, աջակցության բոլոր ուրեմն գործիքները տրամադրել, ներդնել, խոշտանգված ազգային պատմությունը, արժանապատվության նվաստացման հետևանքով, հա, բուժացների իրավունքների պաշտպանության ուղղությամբ։ Մի վախեցեք, ժողովուրդ։ Մի վախեցեք։ Իսկ պետությունը հիմա պետք է ուղարկի հոգեբաններ այդ երեխաների հետ աշխատելու, կանանց հետ աշխատելու։ Ոստիկանությունը հենց հիմա պետք է ջանքեր գործադրի եւ այդ մթնոլորտը վերացնելու է, չգիտեմ, եւ կընդունեն արդյոք մարդիկ թե ոչ։ Բայց հաստատ այն ոստիկանները, որոնք արդեն հատկեր գործողություն են կատարել, իրենք համակարգում են տանապես մնալու մեկ վարկյան անգամ, մեկ րոպե անգամ մնալու որևէ հիմքեր չունեն։ Դուք վտանգավոր եք մարդկանց համար ձեր գործողություններով, դուք վտանգավոր եք իրավական պետության սկզբունքների համար։